5-րդ ալիքը լույս հիմնադրամի աջակցությամբ ներկայացնում է։ Բարի տեսություն, սիրելի բարեկամ։ Այսօր քեզ ներկայացվելիքը վաղ շրջանից ավանդված եւ հայերենի պահպանած բուսանուններից են, որոնք բարբարում հետաքրքիր տեղեկանք ունեն։ Դրանցից են զկերը ընկույզը, զկեր, սգեր, զղեր, զղեարը փոխառություն է արևելյան աղբյուրից։ Հնչողությամբ նման է արաբերենի համապատասխան բուսանվանը, զարուր, ֆրացերենում սխմատելա։ Զկերը բարբարում եւ պատղանուն է եւ ձայնարկություն, սաստող, նախատական իմաստով։ Ինչպես։ Զկերը աչքերը ճպրոտ քուչի խուխույա նման։ Զկերը աչքերը ճպրոտ երեխայի է նման։ Եվ ձայնարկությունը կանչինի պատասխան թաթոս զկեր շտեղս։ Այս նախատական իմաստով ձայնարկության առաջացումը զկերի թթու լինելու հատկանիշի ընդգծումն է։ Զկերից բաղադրված կազմություններ են։ Զկեր բուլդի փոխաբերական նշանակությամբ գեր, կարճահասակ, դյուրաշարժ մարդ։ Ինչպես Պողոսը հանցա զկեր բուլդի ինի, գործածական է զկերու ճուվարան դարձվածքը, չաղ մարդ իմաստով։ Ինչպես Սաբաբ ջահիլ տղայա, հանցա զկրու ճուվարան ինի։ Իսկ զկրաճյուր բնութագրով Արցախցին անորակ գինին է որակում։ Ղզղլեցեք գինի են շինում, վեր սուսրած են բյուլբյուլ է շինում։ Շեներքել կա մին-մին զկրաճյուրն գինու մհար բազարտուսյոնում։ Բերդաշենցիները գինի են պատրաստում, որ լուր մարդուն բլբուլ է դարձնում։ Գյուղեր էլ կան, որ զկերաջուր են գինու փոխարեն շուկա հանում։ Ներկայացվող մյուս բուսանունը ընկույզը բնիկ հնդեվրոպական բառարմատ է՝ գեուքո ձևից, գեու ծռել, կորացնել, կամար կազմել նախնական նշանակություններով։ Ընդ նախածանցով բաղադրված կազմություն է ընդ գումարած կոյս։ Բառա զուգաբանություններն են պարսկերենում գուզակ, ոտքի, կոճ, լիտվերենում գուզած, կոն, կոնգուն նշանակություններով։ Արցախի բարբարում ընկույզը ճուղուպուր փոխարյալ եզրով է գործածական և փոխատու լեզուն էլ պրացերենն է։ Հուբուրի բառաձևից։ Ընդ որում Արցախցուն բնութագրելիս ասում են կռո ճուղուպուր, այսինքն դժվար, կոտրվող, համար։ Իրականում կռո ճուղուպուրը դժվար է ջարդել և նրա միջուկը սովորական ընկույզից, որ խճիճ են ասում, այսինքն դյուրությամբ ջարդվող, համով և յուղային է։ Բարբարում գործածական է նաև թորավ լվացած ճուղուպուր դարձվածքը, որն ունի մաքուր գեղեցիկ նշանակությունները, իսկ ճուղուպուրու կսակ արտահայտությունը հասցեագրում են ծիծաղկոտ պատանուն։ Հատկանշական է, որ նույն ճուղուպուրի կեղևը բարբարում կաղաղը և այդ կեղևից կլպվածը հանվածը, պուպուն, ծակմամբ դարձյալ բնիկ հնդեվրոպական արմատներ են։ Մեր լավ բարեկամ, դու տեսնում ես, որ յուրաքանչյուր բառամիավոր բարբարում ունի ուրույն կենսագրություն և դրա ճանաչողությունը քեզ դարձնում է ավելի հայրենաճանաչ։ Իսկ հիմա լսենք Անուշ Բարբարը պատումային ներկայացմամբ։ Մինար ապան տատուն ասումա, ապարավ բիպիլուն կան թխե, հինչա թխեմ այլ էլ չոնի։ Են պոշ կան վեր թապ տաս, միպիլուն կան ու այլ էր դույս կգյա։ Տատա ապուն սկանումա, քինումա, պոշ կան քիրում, հինչքան այլ էր կա հվակում, փիչը նիկը ծնում, խմոր ունցում, մի պեղ արդ թխում, տանում տինում ագուշկեն, վեր սար չէ։ Հրշկանը մնամա մնամ, մնամ, մին էլ ագուշկան թուլով ընգնել ավ քինումա։ Քինումա քինում, հսնում տրանը առաջը, տրանը ռչան հայատը, հայատան, հգեր, հգեյան էլ ուրան հգեն պ
բռնած քինում ա։ Քինում ա քինում, մին էլ ըռչան տեսակյան փամլիկ նապաստակը։ Ասում ա։ Գնդես բելին, ես կզուտ ալականում։ Ատում է, փամլիկ նապաստակ, ես կզետի երկ կասիմ։ Դե ասեն։ Ես պուշկեն տականը պստակնում, մի ապուր ալերան թխվատնում, ես ատում ձերքան պրծատնում, ես ապուն տանան պախատնում, կզանա երկը պախչիմ, հուկը պախչիմ։ Բելուկանը ուրանական շարունակում ա։ Քինում ա քինում, մին էլ ըռչան տեսակյան փուլը, ասում ա։ Գնդես բելին, ես քեզ ուտելականում։ Ատում է, գիլ ախպեր, ես քեզ հետ երկ կասում։ Դե ասե։ Ես պուշկեն տականը պստացնում, մի հապուր ալերան թխվացնում, ես ատում ձերքան պրծացնում, ես ապուն տանան պախացնում, փամլիկ նապաստակին անաճղացնում, կզանա երկը փախչիմ, հուկը փախչիմ։ Քինում ա թուլուլ թուլուլ, մին էլ ըռչան տուշակյան արջը, ասում ա։ Գնդակ բիրը, ես թեզ ուտելանում։ Ատում է, արջ ախպեր, ես քեզ հետ երկ կասում։ Դե ասը։ Ես ուշկեն տական լպստացնում, մի ապուր ալերան թխվացնում, ես ատում ձերքան պրծացնում, ես ապուն տանան փախացնում, փամլիկ նապաստակին անաճղացնում, գիլ ախպեր անձազվացնում, կզանա երկը փախչիմ, հուկը փախչիմ։ Ուտի քինում ա քինում, քինում ա թունում թունում, մին էլ ըռչան տեսակյան աղվեշը, ասում ա։ Գնդում բին, ես քեզ ուտելականում։ Ատում է, աղվեշ ախպեր, ես քեզ հետ երկ կասում։ Ես ուշկեն տական լպստացնում, մի հապուր ալելավ թխվացնում, ես ատում ձերքան պրծացնում, ես ապուն տանան փախացնում, փամլիկ նապաստակին անաճղացնում, գիլ ախպեր անձազվացնում, արջ ախպեր անփախացնում, կզանա երկը փախչիմ, հուկը փախչիմ։ Ա, էս ինչ լավ երգ ա, բայց մղավ քինվել, լավ չունս կանում, ընձուկներս քռացած ա, հիշ գնի, գլուխը տիրուզ մի պտկեն, երկը տասը, վեր լավ սկանամ։ Ես պուշկեն տական լպստացնում, ավայ, վայ, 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 աղվեշը խոմփանում, պեղարջը կողտան։ Տիմին խոխ աչկա վեր գնդելիկ բոքոնիկը այն կիրգի դավիճ ու իրան սիրած հեքիաթը չէինի։ Պատմելուց հետո կարիք ասիքին չհասկացա։ Ես հասկացա, որ մարդու պիտի խելքին է վեր կարաբոկին օրը չընդնել։ Ես էլ հասկացա, որ մինին անահոզիս փախչիս ու խապիս կարաբոկին օրնս ընգնան, դրա հետի պետ չի խապել և փախչիս։ Ամեն մի քայլ խորուրդ ու խրատ է, միայն թե ականջ ու միտք լինի։ Նախ ունեցածդ պիտի կարողանաս պահել։ Ապրանքին տերը, որդուն հայրը։ Երկրորդ, անտերգարանը գայլն է տիրություն անում, ու գնդելիկի գլորվելը հենց այդ է հուշում։ Ինքնագլուխ ու անորոշ գլորվածքը միայն արկածախնդրության ու ողբերգական վախճանի կհասցնեն, առավել ևս, երբ գլորվողը ինքնահավան պարծենկոտ է։ Երրորդ, ճանապարհ ընկնողը պիտի իմանա իր ուր գնալը, այլապես ինչ որ մեկի փորը կլինի նրա հանգրվանը։ Չորրորդ, խելքը զորություն է, այն ունեցողը միշտ հաղթում է, այն չունեցողը կեր է դառնում։ Տատիկի գնդումից մինչև աղվեսի որովայն հասցնող ճանապարհը զգուշացում է նաև, որ կյանքում մեկի քրտինքը հաճախ կարող է դառնալ մյուսի կերը, եթե քրտնողն ամփոփորեն չի արժևորում իր քրտինքն ու աշխատանքը։ Խելքը օժա, պենտ կացեք, տեմ կացեք։